Գեղջկուհի մեռնում ա, չստացված դերասանուհին, ինչը լեզվանի էր անդաստիակի պես հարձակվեց վրես։ Արա դե էս ինչա ուզում է։ Հա, ասա։ Բայց ինչի տենց կոպիտ որ։ Որովհետև զբաղված եմ, արագ ասա անջտի։ Լավ, կներես որ զանգեցի, պարզապես հույս ունեի որ կօգնես։ Իմանայի հյուրեր ունեք, ցավները տանեմ։ Ավելի ծանր, ավելի ճոխ կգայի, հեր ջան։ Ստեղ միակ հյուրը դու ես, Ավո։ Էն էլ չսպասված։ Դե մալադես ձեզ էլի։ Բա այդ դեպքում ես ով եմ, հեր ջան, որ թոռներիդ բերանին չես գալի իմ հետ սենց անհարգալից խոսալու համար։ Նենց զարմացած եմ, մամ։ Պարզվում ա Լեոյին հոպար ունեմ։ Ինչ։ Ու այդ հոպարը Հունան Մակունցի փեսան է։ Չհասկացա։ Դուրս արի փողոց գոռա, թող իմանան ով ա հայրդ։ Բոլորին չէ, բայց այ Լեոյին ասելու եմ։ Ի գիտություն քեզ, ես էստեղ Լեոյին եմ սպասում։ Պատմելու եմ ողջ ճշմարտությունը։ Օխ, ապրես որ եկար, նենց նեղված էի, մտածում էի չես գալու։ Շատ եք ուզում իմանաք ինչ էի անում, ուր էի ես քան տարի, որտեղ էի, կասեմ։ Ձեր հոր, Ռաֆոյի պարտքերն էի փակում։ Գոյամարտ։ Այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։